Մի քանի օր առաջ մահացած Արմինե Ջաղարյանի Facebook-յան էջում տեսանյութ է հրապարակվել, որը Արմինեի հետևորդների շրջանում կուճապի պատճառ էր դարձել։ Մի պահ թվաց վատ երազ էր ամեն ինչ իր տեղն անկել Արմին, գրել էր հետևորդներից մեկը։ Իսկ թե ով է օգտագործում Արմինեի Facebook-յան էջը, կներկայացնենք ավելի ուշ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։